Ամանորին ընդառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Ինձ թվում է շատերի համար է պարզ, որ Ադրբեջանը և Թուրքիան հեռահար նպատակներն են այս ամեն ինչի մեջ, և իրանց նպատակը Սյունիքը վերցնելն է, և ոչ միայն Սյունիքը, այլև Հայաստանը, և բոլոր մասնագետները, ովքեր հետևում են տարիներով այս պրոցեսին, կարող են դա հաստատել։ Այս իրավիճակում մեր իշխանությունները պարտավոր են մեր շահերը պաշտպանել, և եթե դա չեն անում, ուրեմն պաշտպանում են ադրբեջանցիները և թուրքերի շահերը։ Այս գործընթացը միայն դրան է տանում, և օր առաջ պետք է այս ամեն ինչը վերջ տրվի, և հայրենանվեր, հայրենանպաստ իշխանություն պետք է ունենանք, միակ լուծումը դա է։